Ողջույն սիրելի Լուիզա։ Ողջույն սիրելի Մարիամ։ Լուիզա Ներսիսյանն է, 40 տարեկան, համաստեղությամբ աղեղնավոր, զբաղմունքով դերասանուհի։ Առաջի աշխատանքը որ կանենք Լուիզա, քարտից ընտրում եք երկու հաճելի եւ երկու տհաճ դեմք։ Հիմա տհաճներն եմ ասում։ Ահա։ Ոչինչ չեմ կարող ասել դրա համար, տհաճ։ Այդ աճկերը փակա։ Շատ լավ։ Երկրորդը եւ հիմա երկու հաճելի Լուիզա ջան։ Ահա հիմա երկու հաճելի։ Երրորդը եւ երևի թե 6-ը։ Ահա, շատ լավ։ Հոգեբանությունը Լուիզայի կենսակերպն է։ Յուրաքանչյուր դերմ արմնավորելիս փորձում է խորապես հասկանալ կերպարիներ աշխարհը։ Բավականին լավ եք։ Իրականացում, որտեղ շատ մարդիկ կան, ընդունում են դժվարության մեջ, ասում են ոչ մեկը հաճելի չի, տհաճ են, չար են, վատն են, տարբեր էպիզետներ ասում են։ Չար չեն ոչ ոք, ուղղակի բնավորության ինչ-որ բաներ էի տեսնում, դատելով նկարից։ Դե չարաճքն է չարը տեսնում։ Միգուցե։ Իդեպ արդեն թեստի ընթացակարգից երում է, որ ձեր նյարդային համակարգի արագությունը լավն է, այսինքն և արագաշարժ եք, և արագ եք կողմնորոշվում։ Խնայում եմ ձեր ժամանակը մի քիչ ավելի։ Դե բոլոր դեպքերում ընտրությունը արված է։ Լավ։ Կխնդրեմ, որ մի քանի նկարային թեստ իրականացնեք, ոչ ես նա կվերլուծեմ։ Հրահանգը հետևյալն է։ Նկարում եք ինքներդ ձեզ, երբ դուք եղել եք 14 տարեկան, երբ եղել եք 22 եւ 33։ Կակ 33։ Անց։ Անց վաղուց։ Հոգեբան Մարիամը նրա համար հետաքրքիր թեստ փորձություններ է պատրաստել, որոնք կստիպեն Լուիզային վերադառնալ անցյալ ու հիշել պատանեկության երազանքները։ Շատ հետաքրքիր տարբերություններ են երևում, որը հիմա կամբողջացնենք, երբ կտեսնենք, թե ինչպիսին եք եղել։ Կարծում եմ, դա փորձեցիք ձեր տրամադրությունը հոգեվիճակը փոխանցել մեզ։ Հա, բացի դրանից նաև կա վարակույր, բայց ուղղակի չեմ կարող վարակույրը նկարել։ Շատ մարդիկ ու ժպիտներ, լիքը։ Փորձենք նախորդ թեստի հետ զուգահեռ տանելով գանք, որովհետև տեսեք, նախորդ դեմքերի ընտրության ժամանակ ձեզ մոտ ներսում շատ սեր կա, սեր, բայց որը հաճախ կարող է ամեն վիրուսից հիվանդանալ, կարող է ցավեցնել, սա այն տեսակի սերն է, որը որ նաև խնամք է պահանջում։ Նաև այդ խնամքը սկսում եք պահանջել։ Քայլերով կարող եմ դրդել, որ ապացուց են սերը, ապացուց են, այո, ձևով, բայց ինձ բավարարում է երևի թե իմ սերը։ Մյուս կողմից կա այստեղ համարցակ կին, կին, ով նախաձեռնող է, կին, ով իր տեղում չի նստում, ես ասում, ով ինչ կանի իր համար։ Դրա հաջորդ բևեռում ունենք մրցակցություն, այսինքն մրցակցային ոգի, որը սպորտային մարդկանց մոտ է լինում։ Հիմա տակավին 14 տարեկան Լուիզան է այստեղ։ Այդ տարիքում ես սիրում էի տիկնիկներ նկարել ու հագուստներ հագցնել։ Ինձ համար կինը այսպիսին էր։ Կարելի է վերցնեմ ձեր մոտից, եթե այսպես նայենք միասին, Լուիզա ջան։ Տեսեք, նույնիսկ չի ժպտում, սա զուսպ եւ կյանքին նայող մարդ է։ Ես կարծում եմ, այ այս մեծ ընկալող կերպարն է, որ այսօր ձեր մեջ կա ու տարբեր դերերում դուք դնում եք։ Սա կարծեմ թատրոնն է ցես տալիս մեզ, ճիշտ է։ Հասկացա, որ մարդը մի տեսակ չի լինում, լինում է երկու տեսակ, երկու գլխանի է բոլոր մարդիկ, ես դա չեմ մտածում։ Երկու կողմով 22 տարեկան գիտակցեցի դա։ Նախորդ թեստի պատասխանի մեջ կար մարդ, ով սիրում է ծափահարություններ, բայց թեստը չգիտեր, որ մենք գործ ունենք սիրել դերասանուհու հետ։ Մենակ բնավորություն չի, սա նաև հոգեվիճակ է, ուրախի եւ տխրության։ Իսկ 33 տարեկան դուք ինձ խճճեցիք այս ժպիտներով եւ շատ մարդկանցով, ինքը հետաքրքիր պատկեր է համենայն դեպս։ 33 տարեկան ինձ համար ամայն ինչ-ս լուսավոր էր, գունավոր, բոլորը բարի էին, բոլորը ուժ սիրում էին աղմուկոտ վայրեր։ Ձեր պաշտպանական մեխանիզմը մարդկանցից դա կոչվում է մշտապես գիտակցունից վանել բացական ինֆորմացիան։ Ճիշտ է։ Ձեր մոտ չկան քարակուսիներ, լուսանցքներ եւ շաբլոններ։ Հա։ Ու որը որ վերջին տողում, եթե նայում եք, գրված է խուլիգանական գործողություններ։ Հա, լիքը։ Լիքը։
Ես երևի թե դրա համար եմ ընտրել այս մասնագիտությունը, որ կարողանամ ազատ իմ էմոցիոնալ դաշտը ինքս կառավարել ու ինքս կարողանամ։ Լուիզան եւս մեկ անգամ ստիպված է ապավինել սեփական երևակայությանը։ Պետք է պատկերի կենթանի, որը գոյություն չունի։ Նաեւ փորձի անուն ու ցեղատեսակ որոշել նրա համար։ Տարիքը կասեք, Լուիզա։ Տարիքը, ահա, 14։ Ինչ անվանենք այս կատվազգին։ Մռութ։ Մռութ։ Ինչ կարքախոսով է այս մռութը ապրում։ Կարքախոսը, որ ինքը մռութ է։ Եվ որտեղ է ապրում նա։ Ինքը ավելի շատ ապրում է լողավազանի մոտ, բայց ինքը ամֆիբիա է, այսինքն երկենցաղ։ Երկենցաղ։ Մռութ կատվազգին փաստորեն ինքը կարող է լինել տղամարդ, երբ հարկն է։ Կարող ենք ասել, որ այս տղամարդը մեր հակառակ սրի ծնողն է, տվյալ դեպքում, մեր տղամարդ ծնողը։ Այս նապաստակի պոչիկը հազիվ ցույց տվեց ինձ ձեր վախը։ Ձերքը որ տանում ենք ինչ-որ բան անելու, մեկ էլ հայրական ձայնը կամ մայրական ցուցամատը հիշելով չի կարելին սկսում է աշխատել նման վախի տեսքով։ Երեք ոտք, որը նշանակում է կրկին ձեր ոչ ստանդարտ լինելը։ Գեղեցիկ դիմացի ատամներից թող զգուշանան այն մարդիկ, ովքեր կհամարձակվեն սխալ արտահայտվել, որովհետև սա և ցատկող արարած է, և կծող հարկ եղած դեպքում, իհարկե։ Լավ, թող զգուշանան։ Շատ հետաքրքիր է, շատ հանգիստ է ինձ համար, ինձ էլ շատ։ Ուզում եմ վերջում ձեր ցուցությամբ ասել մեկ նախադասություն, որ եկավ ձեզանից ինձ։ Երբ որ մեր մեջ կա տղամարդը, սիրելի կանայք, մենք նրան սխալ ենք խնամում։ Ու շատ հաճախ կարող ենք ավելի թույլ երևալ, քան կա դրա կարիքը։ Լավագույն օրինակ Լուիզա Ներսիսյան, որ եւ գեղեցիկ է, եւ ուժեղ։